վշտացնեմ, բայց եթե ինքը ասում է իմ համար էս բանը արա, թե չէ կնեղանամ, լաց կլինեմ, այնպես լավ, ես ինչ մեղք ունեմ, ուր հետ կապված։ Անորոշ սպառնալիքների կիրառում է փոքր ժամանակ, երեխեքին շատերս ասում, հեսա կտենա սուհալն է, քեզ այն օրը կկցես, դե չփոշմանես, ու այս երեխես ծնում արդեն այդ տեսակի բաներից ավելի զգուշանալ։ Մեր շատ պապիները, չեմ հիշում, մեր մանկապարտեզում ուժաստիկներ կային սև ձեռքերի մասին, երբ շուտ կապույտ աչքեր։ Ու հետո երբ որ այս տեսակի բաների տակ մեծանում է մարդը, հետո դժվար է լինում իր համար այդ բոլոր բաներից ազատվել, այսինքն ինքը զոհ է ի սկզբանե, եւ այս տեսակի մարդկանց շատ հեշտ է մանիպուլյացիայի ենթարկվել։ Հիմա այս կախվածությունից ոնց պաշտպանվել, մի քիչ կարող է որոշ բաները կրկնվել, բայց անպայման պետք է ասեմ, ասել ոչ, երբ ձեզ այդպես հարմար է, ուրեմն ոչ, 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 հիշում եք, ասում էինք, որ նույնիսկ շատ դպրոցներում երեխեքին առաջինը սովորացնում ոչ ասել, քան թե համաձայնվել, որտեղ միշտ ավելի դրա վրա խաղալը կարևոր է։ Մենք սա ձեզ բազմիցս ասել ենք, որ դուք եք ձեր դատավորը, եւ ընդհանրապես յուրաքանչյուր մարդն է իր դատավորը, մենք մեր առաջ ենք պատասխանատու, մեր խրճի մեջ են Աստծո առաջ, որ նույն ձևի դիմացիններն են, իշտ դատ ենք իրաց, այլ անենք են ինչը, որ մենք գտնում ենք հարմարը, որը չի գլոբալ վնաս տալիս ուրիշներին, ու մենք ասինք սենց հարմար տալիս են ջարդում ես խանութի ապակիլյանի, դետի դավան չի ասում։ Կախված չլինեք ուրիշների ձեր նկատմամբ վերաբերմունքից, սա շատ ենք ասում ձեզ, հատկապես երբ որ ձեզ ցավացնող բաների մասին են խոսում, ինքը ինչ ուզում է թող մտածի։ Ես մի սենց օրինակ եմ հաճախ, շուտ որ տրամվայ կար, ու այս Կոմիտասի վրայի բասերին այդքան թանկ չէր, գոտ չին չէր դարձել ինքը, իմ անկերներիցս մեկ է տեղից տրամվայով հետ են գալիս տուն, ու սա ականջի պտի բամբակնեց է, ինչոր գորգորդ, ասում է ինչի բամբակ չես մծելում ականջի, ասում ամաչում է պետ ես տրասկոնդի մեջ բամբակ ականջիս մծելած բամբակա, ասում լսի մի որ չմծնեց, ու ականջը գորգորդվի, ես ումից որ դու ամաչում ես, իրակ մատը մատի խրպել է, ու ականջը բուժելու համար, չէ, բա դու ոչ մի անբարոյական վատ բան չես արում, ընդհանրապես այդ սիրուն չի, որ ականջի մեջ բամբակա մծելը, այդպես ամեն դեպքում դա առողջական խնդիր է զգուշացնում, ու եթե մի քիչ դա դիզայնային առումով մարդկանց դուրը կարա չգա, հետո չի կարող։ Անձրևանյուս չեն բայում, չէ՞ տղամարդիկ Հայաստանում։ Մի ժամանակ ծենց բան կա, անձրևանյուս չպրնի, աղկը թափելը զապանքորը։